ԱՄՆ-ի կոնգրեսի միջանկյալ ընտրությունների արդյունքների հրապարակումից հետո կոնգրեսում դեմոկրատների ղեկավար Նանսի Փելոսին, որը շուտով կստանձնի ներկայացուցիչների պալատի խոսնակի պարտականությունները, հայտարարեց, թե նոր օր է բացվում երկրի համար։ Նրա խոսքերով դեմոկրատական մեծամասնությամբ կոնգրեսը փնտրելու է մասնատվածությունը վերացնելու համար լուծումներ։ Ինչ վերաբերում է կոնգրեսի վերին պալատին, սենատին, այստեղ հանրապետականները ավելի մեծացրին իրենց առավելությունը դեմոկրատների նկատմամբ։ Թրամփը, ինչպես տեղեկացնում է Սպիտակ տան խոսնակ Սառա Սանդերսը, շատ գոհ է սենատում հավելյալ աթոռներ ստանալու հանրապետականների հաջողությունից։ Անցած երկու տարիների ընթացքում մեծացել են հանրապետական և դեմոկրատական տեսակետներ ունեցող քաղաքացիների միջև տարբերությունները։ Նախագահ Թրամփի երբեմն կոշտ ու հակասական հայտարարություններն են ժողովրդին նման կերպ քաղաքականապես տարանջատել միմյանցից, ասում են մեծաթիվ վերլուծաբաններ։ Թրամփն օգտվում էր այն հանգամանքից, որ կոնգրեսի երկու պալատներում էլ մեծ համաստություն էին կազմում իր հանրապետական կուսակցության անդամ կոնգրեսականները։ Եթե հանրապետականների աջակցությամբ օրենքներ էին ընդունվում ու նախագահական հրահանգներ հրապարակվում ներգաղթը կրճատելու, բժշկական ապահովագրությունն ու սոցիալական ծառայությունները կրճատելու մասին, ապա այժմ այդ և այլ հարցերում իրենց դրոշմը դնելու հնարավորություն ունեն նաև դեմոկրատները։ Այսուհետ Թրամփի միակ հույսը դեմոկրատների հետ ինչ-որ կերպ ընդհանուր հայտարարի գալն է, մի բան, ինչն այնքան էլ դյուրին չէ, միմյանց միջև ամիսներ շարունակ քաղաքական անդունդը խորացնելուց հետո։ Թրամփի համար կա նաև վտանգային առումով, որ ներկայացուցիչների պալատի հետախուզության հարցերով հանձնաժողովը կարող է սկսել նրա ամբողջ վարչակազմում իրականացված գործունեությունը զննելու աշխատանքներ։ Այնպես որ Վաշինգտոնի քաղաքական աշխարհում սպասվում են լարված իրադարձություններ, երբ դեմոկրատական մեծամասնությամբ ներկայացուցիչների պալատը իր աշխատանքները սկսի երկու ամսից։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։